COVID-19 համավարակի տարածմանը զուգահեռ Facebook սոցիալական ցանցում ավելանում էին կորոնավիրուսի եւ պատվաստանյութերի վերաբերյալ ապատեղեկատվություն ու մանիպուլացնող ինֆորմացիա տարածող օգտահաշիվները։ Fake news. Ապատեղեկատվության դեմ պայքարելու համար Facebook-ը որոշեց իր հարթակից հեռացնել հանրային անվտանգության համար ռիսկեր պարունակող հաշիվները, այսինքն դիմեց դիպլատֆորմինգին։ Դիպլատֆորմինգն այն գործընթացն է, երբ սոցիալական մեդիա հարթակի օպերատորը հեռացնում է որևէ օգտահաշիվ, որը վնասակար կամ վտանգավոր վարքագծի ու բովանդակություն է քարոզում։ Կարդիֆի համալսարանի հանցագործությունների եւ անվտանգության հետազոտությունների ինստիտուտում կատարված հետազոտության համաձայն, միայն 2020 թվականի վերջին երրամսյակում Facebook-ում կասեցվել է 1.3 միլիարդ կեղծ հաշիվ, ինչպես նաեւ հասարակական կարծիքը մանիպուլացնելու նպատակով աշխատող եւ կեղծ վարքագծից դրսեւորող խմբերի ավելի քան 100 ցանց։ Facebook-ի գնահատմամբ 2020 թվականի վերջին երրամսյակում մոտ 2.8 միլիարդ ամենամսյա ակտիվ օգտատերերից 5%-ը կեղծ հաշիվ է ունեցել։ Եթե մինչ 2020 թվականը Facebook-ը հարթակից հեռացնում էր համակարգված ակնհայտ կեղծ վարքագծի դեպքում, ապա 2020 թվականի երկրորդ կեսից նույն պատիժը սկսեց կիրառել նաև վնասակար բովանդակությունը վերահսկելու նպատակով։ Ռազմավարական նմանատիպ փոփոխություններ ձեռնարկեցին նաև այլ հարթակներ՝ ներառյալ Twitter-ը եւ YouTube-ը։ Դիպլատֆորմինգի ամենաաղմուկոտ դեպքը ԱՄՆ նախկին նախագահ Դոնալդ Թրամփի օգտահաշիվների հեռացումն էր։ Facebook-ը պնդում էր, որ Թրամփի խոսքերը հունվարի 6-ին Կապիտոլիումում տեղի ունեցած բռնի գործողությունների պատճառ են դարձել։ Պատահում է, որ հարթակից հեռացումը հակառակ էֆեկտ է տալիս, համապնդելով հետևորդների գաղափարական համոզմունքները։ Դա կոչվում է «Streisand-ի էֆեկտ», այսինքն տեղեկատվությունը թաքցնելու, հեռացնելու կամ գրաքննելու փորձը հանգեցնում է մեկ այլ չնախատեսված հետևանքի՝ տվյալ տեղեկատվության նկատմամբ առաջացնելով էլ ավելի մեծ հետաքրքրություն և իրազեկվածության բարձրացում, հենց համացանցի միջոցով։ Հարթակից հեռացվելուց հետո էլ դավադրապաշտական տեսությունների կողմնակիցները հարթակ վերադառնալու փորձեր են կատարել, օրինակ դրածող հաշիվներ ստեղծելով, որոնք իրականացնում են ապատեղեկատվական նյութի տարածման գործառույթը։ Գոյություն ունեն հարթակ վերադառնալու առնվազն 4 տարբերակներ։ Չափավոր, օգտատերը շարունակում է մնալ և թաքնվել հարթակում, սակայն ավելի քիչ է ստեղծում բացահայտ խնդրահարույց բովանդակություն։ Բազմացող, ստեղծում է այլընտրանքային և դրածող օգտահաշիվների ցանց ինչպես հարթակում, այնպես էլ դրանից դուրս, ազդարարելով իր ներկայության մասին։ Տեղափոխվող, օգտահաշիվը տեղափոխվում է մեկ կամ մի քանի այլ հարթակներ։ Միաձուլվող, միանում է այլ խմբերի և գաղափարների կրողների հետ, որոնք միասին կազմում են ազդեցության այլընտրանքային ցանց։ Ուսումնասիրությունը ցույց է տալիս, որ թեև Facebook-ի և մյուս հարթակների կողմից նման միջամտությունները կարող են ունենալ որոշակի արդյունքներ, սակայն դրանք կարճաժամկետ ու սահմանափակ են, և քիչ հիմքեր կան ենթադրելու, որ դրանք վերահսկում են ապատեղեկատվության հոսքը։